Պատկերացրեք, որ ծնվել եք մի երկրում եւ ապրել այնտեղ ողջ կյանքը։ Նույն երկրում ծնվել են ձեր ծնողները եւ նրանց ծնողները։ Նույն երկրում ծնվել են ձեր երեխաները։ Դեռ ձեզանից ոչ ոք չի կարող կոչել այդ երկիրն իր սեփականը։ Ձեր երեխաները չեն կարող հաճախել դպրոց հարևանի երեխաների հետ։ Ձեր տարեց ծնողները չեն կարող ստանալ բուժօգնություն։ Դուք չեք գտնի աշխատանք եւ ամենայն հավանականությամբ չեք վարձատրվի նույնչափ, որքան ձեր աշխատակիցները։ Անհնար է հավատալ, բայց առնվազն 10 միլիոն մարդ ամբողջ աշխարհում ապրում է այդ մեկուսացված անտեսանելի կյանքով, քանի որ չունի քաղաքացիություն։ Քաղաքացիություն չունեցող մարդիկ կան աշխարհի յուրաքանչյուր երկրում։ Նրանց մեծ մասն ուզում է երկիրը, որտեղ ապրում է, կոչել իր հայրենիքը, սակայն երկիրը չի ճանաչում իրենց որպես քաղաքացիների եւ մերժում մարդու հիմնարար իրավունքները։ Յուրաքանչյուր ոք պետք է զգա, որ պատկանում է ինչ որ երկրի։ Յուրաքանչյուր ոք ունի քաղաքացիության իրավունք։ Վերջ ան քաղաքացիությանը, այնպես որ յուրաքանչյուրը կարող է ասել. Ես պատկանում եմ։